Արա Մարտիրոսյանը, ում շատ սիրել եմ, շատ սիրել եմ, երկերը նաև լսել եմ ու լսում եմ, որ մահացավ համաշխարհային սուկ տիրեց, անունը չասեմ, խրպոտ ձայնով մի երգչուհի, էկրանի առաջ կանգնած ասում է, «Վա, հազիվ էինք Մարսել Հայկոյի մահը, սև լաչիկը գլխին կապած, հազիվ էինք Մարսել Հայկոյի մահը, հիմա էլ Արա Գևորգյանը»։ Իսկ խժալու սմայլիկ եմ դրել այդտեղ, այդ պիղծ չես ամաչում, դուք Հայկո եք սկացել, հասկացանք, երկիշներ էլի կծնվեն, Արցախ նորից հետ կբերենք, 10,000 զո, մի անգամ, նույն այդ Սոնա Կոչեցյալը, այո, Սոնա Կոչեցյալը, սև լաչիկը կապեց գլխին, ասեց,